Բարեսը Սարգիլի հեռուստատողներ, Եթերում է Արսներ և մասնակցություններ հաղորդաշար և այսօրվա մեր հաղորդում նվիրված կլինի բժշկության, իսկ հաղորդման հյուրը կլինի բժիշկ նյարդաբան Կալուստ Գրիգորյանը։ Հայաստանում քրիստոնեության տարածման շրջանում նոր հավատի մոլերանտ երկրպագուները ոչնչացնում էին հետանոսական տաճարները, որոնք բացի պաշտամունքի վայր լինելուց նաև եզակի գիտելիքների դարերով կուտակված գիտական մտքի շտեմարաններ էին։ Տաճարներում էին պահվում մարդկային կյանքի բոլոր ոլորտներին, աստղագիտությանը, մաթեմատիկային, բժշկությանը, մետաղագործությանը, ճարտարապետությանը, ռազմագիտությանը, գինեգործությանը, հողագործությանն առնչվող գիտելիքներ։ Արդյունքում սերունդների համար չպահպանվեց տեղեկությունների մի մեծ շերտ, ինչպես նաև բազում գյուտեր ու հետազոտություններ, որոնք ավելի ուշ հարկ եղավ նորից բացահայտել։ Բացի այդ, բազում տեղեկություններ, այդ թվում բժշկագիտության ոլորտից տեղափոխվեցին հարևան երկրներ, ուր փախան ջարդերից փրկվելով քրմերը։ Բժշկությունը Հայաստանում սկիզբ է առնում դարերի խորքից։ Արարատյան, Ուրարտու թագավորության և ավելի վաղ շրջանի հնագիտական պեղումների արդյունքները վկայում են, որ բժշկությունը հին Հայաստանում բավականին զարգացած է եղել։ Հնագիտական պեղումների ժամանակ նույնիսկ 6000-ամյա վաղեմության պլոմբած ատամ է հայտնաբերվել։ Դարեր շարունակ բժշկական գործունեությունը սերտորեն կապված է եղել կրոնի պաշտամունքի տաճարների հետ։ Այդ շրջանը բժշկագիտության պատմության մեջ կոչվում է քիմիական կամ տաճարային բժշկություն։ Այդ դարաշրջանում բժիշկների թվում նաև կանայք են եղել։ Հին Հայաստանի բժիշկները կատարել են վիրահատություններ, կիրառել են դա և խաղաղ պայմաններում և մարտի դաշտում, հեռացնելով նետերը, մետաքսի թելերով կարելով վերքերը, դադարեցնելով արյունահոսությունը։ Հնագետները պեղել են բազմաթիվ վիրաբուժական գործիքներ, լանցետներ, լավիտներ, մկրատներ, սայրեր և այլն։ Վիրահատական գործողությունների ժամանակ օգտագործվել են միջոցներ, որոնք նվազեցնում էին հիվանդի մոտ ցավի զգացողությունը, ապիոն, բանկ, կանեպ, մանրագորի, արմատներից պատրաստված թուրմ։ Հիգենիկ խորհուրդներ էին տրվում կանանց հղիության և ծննդաբերության շրջանի համար։ Մշակվել էին միջամտության ձևեր ծանր ծննդաբերության դեպքում, պտղի սխալ դիրքի դեպքում։ Այն ժամանակվա բժիշկները ծանր ծննդաբերության դեպքում պտղի դիրքը փոխելու փորձեր էին անում, կեսարյան հատում և պտղահատում։ Գրիգորյան Կալուստ, Հայրանես Վիներ, ծնվել եմ 1960 թվականին Գյումրիում, սովետական միության ժամանակ է երգետա եղել, միջնակարգ կրթություն ստացել եմ հենց մեր խաղի դպրոցում, 11-րդ դպրոցում, ավարտել եմ գերազանց, ոսկե մեդալ չեմ ստացել, ավարտելուց հետո միանգամից ընդունվել եմ Փշկական ինստիտուտը, այն ժամանակ Երևանի Պեդագոգական Փշկական ինստիտուտը կոչվում, համալսարան չէր անունը։ Ավարտել եմ 1983 թվականից, 83 թվականից աշխատել եմ, հենց Գյումրիում եմ աշխատել, մի քանի տեղ եմ աշխատել, հենց սկզբից շտաբօգտության ծառայությունում եմ աշխատել, այն ժամանակ գոյություններ առանձին երրորդ հիվանդանոցում կարդիոլոգիական ծառայություն, այդ ծառայությունում եմ աշխատել և բժշկական ուսումնարանում եմ աշխատել։ Ընտանուր պրոֆիլի բժիշկ եմ եղել սկզբում, 1986 թվականից աշխատել եմ Երկաթգծի հիվանդանոցի նյարդաբանական բաժանումում, արդեն վերապատրաստվել եմ որպես նյարդաբան, ու դրանից հետո իմ գործունեությունը հիմնականում կապված է եղել նյարդաբանության հետ։ Նյարդաբանությունը նևրոլոգիան բժշկակենսաբանական գիտություն է։ Ուսումնասիրում է նյարդային համակարգի կառուցվածքն ու ֆունկցիան, բնականոն և ախտաբանական վիճակներում, օրինաչափությունները ֆիլոգենեզոում և օնտոգենեզում։ Նյարդաբանությունը որպես գիտություն ձևավորվել է 19-րդ դարում։ Նյարդաբանության տեսական հիմքը կազմում են մորֆոլոգիական գիտությունները, անատոմիան, հյուսվածաբանությունը, սաղմնաբանությունը և նյարդաֆիզիոլոգիան։
Դերևս 16-րդ դարում Անդրեաս Վեզալիուսը զբաղվել է նյարդային համակարգի հարցերով և սկիզբ դրել դրա հետազոտության մորֆո-ֆունկցիոնալ ուղղությանը։ 19-րդ դարում սկսվեցին նյարդային համակարգի մանրադիտակային ուսումնասիրությունները, որոնք հանգեցրին նեյրոնի, հաղորդիչ ուղիների, նյարդային կենտրոնների նկարագրությանը։ Գլխուղեղում և ողնուղեղում հայտնաբերվեցին հատուկ կենտրոններ, որոնցով պայմանավորված էին օրգանիզմի շարժիչ և զգացող ֆունկցիաները։ 19-րդ դարի երկրորդ կեսին գիտնականները զգալի հաջողությունների հասան գլխուղեղի անոթավորման, միկրոկառուցվածքի, նյարդային համակարգի, ֆիլոգենեզի և օնտոգենեզի բնագավառում։ Նախկին խորհրդային միությունում նյարդաբանության զարգացման վրա հատկապես մեծ ազդեցություն են ունեցել Չերնիգովսկու, Անոխինի, Լևոն Օրբելու, Էզրաս Հասրատյանի փորձարական հետազոտությունները։ Նյարդաբանության խոշորագույն կենտրոններ կան Ֆրանսիայում, ԱՄՆ-ում, Գերմանիայում, Մեծ Բրիտանիայում, Լեհաստանում, Ռումինիայում և այլուր։ Տարբեր երկրների նյարդաբանները միավորված են Նյարդաբանության համաշխարհային ֆեդերացիայում։ Միջազգային կոնգրեսներ են հրավիրվում 1897 թվականից։ Մի քանի հիվանդանոցներում եմ աշխատել, մի քանի պոլիկլինիկաներում, այդ թվում ուրեմն իտալական պոլիկլինիկայում եմ աշխատել, թիվ 1 պոլիկլինիկայում եմ աշխատել, եղել եմ նևրոզների հիվանդանոցի գլխավոր բժիշկը մի քանի տարի, հետո ծառայություն եմ անցել որպես զինվորական բժիշկ, 2 տարի ու կես Ջաբրայելի հոսպիտալի նյարդաբանն եմ եղել, հետագայում նաև թերապևտիկ ծառայության պետ, դրանից հետո արդեն մասամբ զբաղվել եմ անհատական գործունեությամբ, մասամբ համատեղել եմ պետական գործունեության հետ, իսկ 2014 թվականից արդեն միայն անհատական նյարդաբանական գործունեությամբ եմ զբաղվել։ Մեր հիմնարկությունը պաշտոնապես սկսել է գործել 2014 թվականից։ Նպատակը մեր գործունեության եղել է նյարդաբանական կոնսուլտատիվ ծառայություն կազմակերպելը, համատեղ ունեցել ենք նաև տեղատնային ցանց։ Ներկայումս էլի պրոֆիլը նույնն է, այսինքն նյարդաբանական կոնսուլտացիա և տեղատնային ցանց։ Հիմնական մեր կոնտինգենտը բնականաբար նյարդաբանական հիվանդներն են։ Մեր ծառայության մեջ մտնում է հիվանդի զննելը, նախնական բուժում նշանակելը, ուղղորդումները տարբեր կոնսուլտացիաների, տարբեր մասնագետների մոտ, եթե դրա անհրաժեշտությունը կա, բնականաբար առաջի օգնությունն է մտնում մեր ծառայության կազմակերպման մեջ և մասամբ նաև տեղում բժշկական օգնություն կազմակերպելը։ Հայաստանում առաջին նյարդաբանական կաբինետը ստեղծվել է Երևանի քաղաքային պոլիկլինիկայում 1921 թվականին, այնուհետև 1926 թվականին Երևանի համալսարանի բժշկական ֆակուլտետում հիմնվել է նյարդաախտաբանության և հոգեբուժության ամբիոնը, պրոֆեսոր Անդրեաս Արզումանյանի գլխավորությամբ։ Հորդային շրջանի Հայաստանում նյարդաբանության ոլորտում սկսեցին մասնագիտանալ Երևանի բժշկական ինստիտուտի նյարդային հիվանդությունների ամբիոնը և Երևանի բժիշկների կատարելագործման ինստիտուտի նյարդաբանության և նյարդավիրաբուժության ամբիոնները։ Ժամանակի ընթացքում նյարդաբանական բաժանմունքներ հիմնվեցին Լենինականում, Կիրովականում, Գորիսում, Էջմիածնում։ Հայ նյարդաբաններն ուսումնասիրել են նյարդային համակարգի ախտահարումները, նյարդաինֆեկցիաների, մասնավորապես մալարիայի վնասվածքների ժամանակ։ Հետազոտվել են գլխուղեղի անոթային հիվանդությունները, դրանց պատճառագիտությունը, ախտածնությունը և կլինիկան, գլխուղեղի խորանիստ գոյացությունների ախտահարման պատճառները և դրանց նշանակությունը նյարդային մի շարք հիվանդությունների զարգացման գործում։
Զգալի աշխատանքներ են կատարվել սոմատանյարդաբանության բնակավարում, հատկապես ուսումնասիրվել են պարբերական հիվանդության նյարդաբանական եւ նյարդաակնաբանական հարադրությունները, որով հնարավոր է դարձել բացահայտել գլխուղեղի հիպոթալամո-մեգենցեֆալ գոյացությունների դերը նշված հիվանդության զարգացման ընթացքում։ Առասարակ բժշկության թեման դպրոցական հասակում իմ մտքով չի էլ անցել, որ ես բժիշկ դառնամ։ Եղբայրս սկզբում ընդունվեց բժշկական ինստիտուտ, ես նվադագուն էի, քանի որ նկարելու, գծելու պես հագում ունեի, նվադագուն էի ճարտարապետական կրթություն ստանալու։ Հետո եղբայրս, որ ընդունվեց ինստիտուտ, հետո մեծ քույրս ընդունվեց, երևի օրինակը պատճառ հանդիսացա, որ ես էլ այդ ուղղություն ընդրեի բժշկության, թե չէ չեմ ունեցել նպատակ բժիշկ դառնալու։ Ծնողներս բժշկության հետ կապ չունեն, հայրս արհեստավոր է եղել, մայրս չի աշխատել, չնայած ինքը շատ կրտվածքին եղել, բայց չի աշխատել, հայրս է հիմնականում աշխատել, արհեստավոր։ Երբ անցա արդեն պրակտիկ գործունեության, արդեն բնականաբար հարցեր առաջանում նեղ մասնագիտական ոլորտ անցնելու թեման։ Ճիշտ ասած, այդ ժամանակ հնարավորությունները այնպիսին էին, որ մենք ուղղակի ազատ տեղ գտնեինք աշխատանքային, որպեսզի կարողանանք մասնագիտացում անցնենք, նեղ մասնագիտացում անցնենք։ Այդ պարագայում էլ միակ ազատ թափուր տեղը նյարդաբանի թափուր տեղն էր երկաթգծի հիվանդանոցում, ու ինքս տենքյան պատահական ստացվեց այդ թեման, որ ես դարձա նյարդաբան, թե չէ նպատակ չեմ ունեցել նյարդաբան դառնալ։ Հույն բժիշկ և փիլիսոփա Հիպոկրատը, որը ծնվել է մեր թվագրությունից առաջ 460 թվականին, կոս կղզում և ապրել մինչև մեր թվագրությունից առաջ 377 թվականը, անտիկ բժշկության բարենորոքիչն է, բժշկության հայրը։ Նա բժշկությունն ազատել է քրմական ազդեցությունից և որոշել նրա ինքնուրույն զարգացման ուղին։ Հիվանդությունը դիտել է որպես զարգացող երևույթ, ժխտել նրա գերբնականությունը։ Հիպոկրատը բժշկական կրթություն ստացել է Կոսում, ապա Աթենքում, շրջակայել է Հունաստանում, Եգիպտոսում, Փոքր Ասիայում, Լիբանանում եւ այլուր, ծանոթացել առաջավոր Ասիայի եւ Եգիպտոսի ժողովուրդների բժշկությանը։ Մեզ են հասել նրա մի շարք աշխատություններ, որոնք հին հունական այլ բժիշկների աշխատությունների հետ մտել են Հիպոկրատի ժողովածուի մեջ։ Հիպոկրատը համարվում է բժշկական աշխարհագրության նախահայրը, կարևորել է ապրելավայրի ու շրջակա միջավայրի, հատկապես կլիմայի նշանակությունը հիվանդությունների ծագման գործում, իսկ մարդու մարմնակազմվածքի և խառնվածքի մասին ուսմունքով հիմնավորել է հիվանդի ախտորոշման ու բուժման անհատական մոտեցումը։ Հիպոկրատը ըստ խառնվածքի մարդկանց բաժանել է 4 խմբի՝ սանգվինիկներ, խոլերիկներ, ֆլեգմատիկներ ու մելանխոլիկներ, նշելով, որ ամեն մի խումբ նախատրամադրված է որոշակի հիվանդությունների։ Հիպոկրատն անկողնու մոտ հիվանդի զննումը վերափոխել է բժշկական հետազոտման եղանակի։ Ախտորոշագիտության բնակավարում հաստատել է հիվանդության զարգացման հիմնական շրջանները, ստեղծել կանխագուշակման մասին ուսմունքը, սկիզբ դրել հիվանդության ընթացքի նկարագրմանը, հիվանդության պատմությանը, նկարագրել է բազմաթիվ ախտանշաններ և համախտանիշներ։ Առաջ է քաշել բուժման մի շարք սկզբունքներ, բուժել հիվանդին, ոչ թե հիվանդությունը, օգուտ տալ և չվնասել, օգնել բնությանը և պահպանելով զգուշություն խնայել հիվանդին։ Մշակել է բժշկի երթման տեքստը, հայտնի է եղել նաև որպես նշանավոր վիրաբույժ, կոտրվածքների և հոդախախտումների ժամանակ կիրառել է ձգման եղանակը, օգտագործել շինա, հատուկ սարքեր։ Պահպանվել են Հիպոկրատի անվան հետ կապված շատ արտահայտություններ, որոնք թևավոր խոսք են դարձել, օրինակ Հիպոկրատի երթում, Հիպոկրատի ժողովածու, Հիպոկրատի եղունգ,
Հիպոկրատի աթոռ եւ այլն։ Հիպոկրատի երդումն ընդունում են աշխարի բոլոր բժիշկներն իրենց գործնեություն սկսելուց առաջ։ Հիպոկրատի աշխատությունները նպաստել են միջնադարյան Հայաստանի բժշկագիտության զարգացմանը։ Նրա աշխատություններից օգտվել եւ մեջբերումներ են կատարել Մխիթարերացին, Գրիգորիսը, Ամիրդովլատ Ամասյացին եւ ուրիշներ։ Բժշկությունը առասարակ էքստրեմալ մասնագիտություն է ինքը։ Բնականաբար այդ էքստրեմալության մեջ անտատ հետաքրքիր պատմություններ կլինեն, բայց հիմա ես ասենք կոնկրետ երևի չկարողանամ ներկայացնել այդ էքստրեմալ պատմությունները, որովհետև իմ մոտ մի քիչ սիտուացիոն իրավիճակներ դիլնի, որ ես վերհիշեմ էլի պատմեմ այդ էքստրեմալ բաները, բայց իհարկե շատ են եղել, շատ հարցեր կան։ Եվ բժշկական կոորդինացիան մեջ եւ այդ բժշկական ծառայության հետ կապված պայմաններում եղել են իհարկե մեդալի պատմություններ կան, մեդալի դրվագներ կան։ Եթե հիշեմ, հետո կպատմեմ։ Եղբայրս ինքը անցել է վիրաբուժական մասնագիտացում, հետագայում էլի աշխատանքային դժվարությունների հետ կապված ընտրել է անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգի մասնագիտությունը, ու հիմա ինքը արդեն թոշակի է, բայց դեռևս աշխատում է Գյումրիի բժշկական կենտրոնում։ Քույրս ստոմատոլոգի մասնագիտությամբ, ունեն սեպական կլինիկա, աշխատում է սեպական կլինիկայում, ու բարձր կարգի մասնագետներ են երկուսն էլ։ Եղբորս երկու տղան ընտրել են ֆինանսական բանկային համակարգի մասնագիտությունը, ու ապրում են Մոսկվայում, բավական մեծ հաջողություններ են հասել այդ բնագավառում։ Եղբորս աղջիկը ընտրել է ստոմատոլոգի մասնագիտությունը, իմ աղջիկը ընտրել է ստոմատոլոգի մասնագիտությունը, տղաս ընտրել է դեղագործի մասնագիտությունը, իսկ քրոջս երկու որդիները ընտրել են էլի ստոմատոլոգիական այդ մասնագիտության թեկումը։ Հայ բժշկին բարձր բարոյական պահանջներ էին ներկայացվում։ Աղքատները անվճար բուժում ստանալու իրավունք ունեին։ Հիվանդին մերժած բժիշկը զրկվում էր իր կոչումից։ Հայ բժիշկներն ակտիվ գործնեություն են ծավալել նաև Մերձավոր Արևելքում։ Առաջին հիվանդանոցը ժամանակակից իմաստով բացվել է Բաղդադում 800 թվականին։ Խալիֆ Հարուն Ալ-Ռաշիդի նախաձեռնությամբ հիվանդանոցը բացել է հայ բժիշկ Ջիբրայիլ իբն Բահդիշին։ Անիի, Սանահինի, Աղբատի համալսարաններում դասավանդվում էր ոչ միայն աստվածաբանություն, փիլիսոփայություն, այլ նաև բնական գիտություններ, այդ թվում բժշկություն։ Այն տարիներին կուտակված փորձը ավելի ուշ իր արտացոլումն է գտել հայտնի բժիշկներ Մխիթար Հերացու, Ամիրդովլատ Ամասյացու, Գրիգորիսի աշխատություններում։ Նրանց աշխատություններում նկարագրված են բազմաթիվ հիվանդությունների ընթացքը, առաջացման պատճառները ու բուժման միջոցները։ Այդ գիտելիքները եզակի են այն ժամանակվա համար։ Արդեն Կիլիկյան Հայաստանում բժշկությունը պետական կարևորության գործ էր համարվում։ Նախկինում միայն վանքերին կից գործող հիվանդանոցները Կիլիկյան թագավորության շրջանում հայտնվեցին պետության հովանու ներքո։ Բժշկանոցներին կից գործում էին բարձրագույն բժշկական դպրոցներ։ Այստեղ երիտասարդ մասնագետները գործնական և տեսական գիտելիքներ էին ստանում, դասավանդվում էր մարդակազմություն և ֆիզիոլոգիա։ Այդ են հաստատում Մատենադրանում պահվող ավելի քան 100 ձեռագրերը։ Բազում տեղեկություններ կան նաև բժշկության այնպիսի յուրահատուկ ոլորտի մասին, ինչպիսին է դատական բժշկությունը։ Դրա մասին կարելի է տեղեկություններ գտնել միջնադարյան հայկական դատաստանագրքերում։ Օրինակ, Մխիթար Գոշի դատաստանագրքում, եթե կինը վիժել էր հարվածի հետևանքով, թույլատրվում էր հետազոտել ինչպես պտուղը, այնպես էլ տուժածին։ Դա թույլ էր տալիս պարզել, թե արդյոք հղիությունն ընդհատվել է հարվածից, թե որևէ այլ պատճառով։
Բացի այդ, որոշվում էր հղիության ժամկետը, որից կախված էր հանցագործի պատժի աստիճանը։ Իդեպ, այն ժամանակ արդեն հատուկ ուսումնասիրություններ էին իրականացվում պարզելու համար վնացվածքների և դրանց հաջորդած մահվան պատճառահետևանքային կապը։ Ցավոք, Կիլիկյան թագավորության անկումից հետո Հայաստանը դարեր շարունակ զրկված է եղել սեփական գիտությունը զարգացնելու հնարավորություններից։ Այդ շրջանում գիտնականներից շատերը գաղթել են այլ երկրներ, հիմք ստեղծելով արդեն եվրոպական գիտական մտքի զարգացման համար։ Այսօրվա համար այսքան է։ Հետևեք մեր հաղորդումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ինչ նոր հանդիպում։ Դժվարությունները կարողացեք հաղթահարել։ Դժվարությունները մի դարձրեք մեր կյանքի հիմնական ուղին շեղող միջոց։ Դժվարությունները մի դարձրեք քաղաքականության թեմա։ Դժվարությունները մի պարտադրեք ձեր դժվարությունները, մի պարտադրեք ուրիշին։ Եղեք առողջ, ուրախ, երջանիկ, հույս ունենանք, որ լավ կլինի, և տնտեսապես լավ կլինի, և ֆինանսապես լավ կլինի, ու ձեր դժվարությունները կմնան անցյալում։